Գերմանիայում հեղեղումների հետևանքով զոհերի թիվը հասել է 157-ի, բայց այդ թիվը կարող է աճել, քանի որ դեռ տասնյակ մարդիկ անհետ կորած են համարվում։ Կանցլեր Անգելա Մերկելը երեկ այցելելով ամենաշատ տուժած շրջաններից մեկը ասել է, թե գերմաներենում բարեր չկան նկարագրելու համար այս աղետը։ Վերականգնման աշխատանքների համար նա ֆինանսական և նյութական օգնություն է խոստացել։ Այս հեղեղումները համարվում են վերջին 6 տասնամյակների ընթացքում Գերմանիայում տեղի ունեցած ամենախոշոր բնական աղետը։ Անցած չորեքշաբթի սկսված հեղեղումները մեծ վնասներ են պատճառել նաև Բելգիային։ Կիրակի օրվա տվյալներով Բելգիայում 31 մարդ է զոհվել, 163 մարդ համարվում է անհետ կորած։ Հեղեղումներից վնասներ են կրել նաև Նիդերլանդները, Լյուքսեմբուրգը, Ավստրիան։ Ջրի մակարդակը սկսել է իջնել, ինչը հնարավորություն է տալիս սկսել վերականգնման աշխատանքները։ Եվրոպական առաջնորդները բնական այս աղետի պատճառներից մեկը համարում են կլիմայի փոփոխությունը։ Ռուսաստանը փորձարկել է ցիրկոն գերձայնային հրթիռը, որը ավելի քան 350 կիլոմետր հեռավորության վրա հասել է Բարենցի ծովի մոտ գտնվող թիրախին։ Հրթիռը արձակվել է Սպիտակ ծովում գտնվող ռազմանավից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը այսօր հրապարակել է ցիրկոն հրթիռի արձակման կադրերը։ 2018-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր ելույթում ասել էր, թե գերձայնային հրթիռները ռուսական նոր սերնդի զենքերից են, որոնք գործնականում կարող են խոցել աշխարհի ցանկացած կետը, ճեղքելով նաև ԱՄՆ-ի հակահրթիռային պաշտպանության վահանը։ Աֆղանստանում հավատարմագրված 15 երկրների դիվանագիտական առաքելությունը, ինչպես նաև Եվրամիության ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները այսօր համատեղ կոչ են արել Թալիբան շարժմանը դադարեցնել մարտական գործողությունները։ Դիվանագետների համատեղ հայտարարությունը տարածվեց ժամեր անց այն բանից հետո, երբ Աֆղանստանի կառավարության և Թալիբների ներկայացուցիչների բանակցություններում խաղաղության համաձայնություն ձեռք չբերվեց։ Քաթարի մայրաքաղաք Դոհայում անցած հանգստյան օրերին կայացած հանդիպումից հետո Իրաքի երեկոյան Թալիբների հայտարարությունում ոչ մի բառ չկար բռնությունները դադարեցնելու մտադրության մասին։ Դիվանագետների հայտարարությունը դատապարտում է Թալիբների վերահսկողության անցած տարածքներում իրավունքների ոտնահարումները, դպրոցները և մամուլի միջոցները փակելու գործողությունները։ ԱՄՆ-ի և Դաշնակից զորքերի Աֆղանստանից դուրս բերելուն զուգահեռ Թալիբները իրենց վերահսկողության տակ են վերցրել երկրի տարածքի մոտավորապես 1/3-ը, ինչպես նաև մի շարք անցակետեր երկրի հյուսիսում և արևմուտքում։ Կոլումբիայի ոստիկանությունը կիրակի օրը թմրանյութի խոշոր խմբականակ է բռնագրավել։ Բաց ծովում նրանք կարողացել են հասնել արագընթաց մոտորանավակին, որը մոտավորապես 1.5 տոննա կոկաին էր տեղափոխում։ Նավում գտնվող բոլոր 5 մարդիկ ձերբակալվել են։ Չնայած նարկոբիզնեսի դեմ երկարամյա պայքարին, Կոլումբիան մնում է կոկայինի անօրինական արտադրության և տարածման հիմնական երկրներից մեկը։ Տոկիոն պատրաստվում է անցկացնել անցյալ տարվա հետաձգած օլիմպիական խաղերը։ Ախտահանվում են մրցումների անցկացման վայրերը, պայմաններ են ստեղծվում խաղերին մոնիթորներով հետևելու համար, քանի որ կորոնավիրուսի պատճառով մարզադաշտերում հանդիսատես չի լինելու։ Աշխարհի տարբեր ծայրերից Տոկիոյին ժամանելու մոտավորապես 90,000 մարդ, մարզիկներ, մարզիչներ, սպորտային աշխարհի չինովնիկներ և լրագրողներ։ Տոկիոյի օլիմպիական խաղերի մեկնարկին մնացել է 4 օր։ 2020-ի հետաձգված օլիմպիական խաղերը անցկացվելու են հուլիսի 23-ից օգոստոսի 8-ը։ Անցած կեսգիշերին Բրիտանիայում հանդեցին կորոնավիրուսի դեմ գրեթե բոլոր սահմանափակումները և նորմալ կյանքին կարոտած մարդիկ, հատկապես երիտասարդները, գրեթե 1 տարվա դադարից հետո շտապեցին ակումբներ և պարահրապարակներ։ Չնայած կորոնավիրուսի հետևանքով մահացության տոկոսը Անգլիայում ամենաբարձրերից մեկն է աշխարհում, չնայած նոր շտամի դեպքերի աճին, բրիտանացիները ուրախությամբ ընդունեցին սահմանափակումների վերացումը հուլիսի 19-ը կոչելով ազատության օր։ Ես ցանկանում եմ պարել, ցանկանում եմ կենթանի երաժշտություն լսել։
ասել է 31-ամյա Ջորջիա Փայկը Լոնդոնի Oval Spice ակումբի հերթում։ Բրիտանիայում չափահաս բնակչության մոտավորապես 88%-ը կորոնավիրուսի դեմ ընդունել է պատվաստանյութի առաջին չափաբաժինը, 68%-ը երկրորդը։ Հուլիսի 19-ը ազատության օր է, բայց ոչ վարչապետ Բորիս Ջոնսոնի համար։ Նա շփվել է կորոնավիրուսով վարակված անձնավորության հետ և 10 օրով ինքնամեկուսացվել է։ Հնդկաստանում, չնայած կորոնավիրուսային համավարակի վատ իրավիճակին, որը պայմանավորված է նաև դելտա ենթատեսակի արագ տարածման հետ, կիրակի օրը հարավային Հայդարաբադ քաղաքում հարյուրավոր մարդիկ նշել են հինդու տոնակատարություններից մեկը։ Հնդկաստանի առողջապահական ընկերակցությունը զգուշացրել էր, որ մարդկային կուտակումները կարող են հանգեցնել կորոնավիրուսի էլ ավելի տարածմանը, բայց հարյուրավոր տեղացիներ և զբոսաշրջիկներ դուրս էին եկել փողոցներ։ Յուրաքանչյուր տարի նշվող Բոնալու կոչվող այս տոնին հնդիկները մահակալի աստվածուհու շնորհակալություն են հայտնում չար ոգիներից իրենց ձեռք պահելու խաղաղություն և ներդաշնակություն բերելու համար։ Այս տարի նրանք խնդրել են ազատել իրենց կորոնավիրուսից։